այդ հաշիվը ոչ թե ես եմ բացել, այդ հաշիվը բացել է Շահեն արքեպիսկոպոս Աճեմյանը։ Եւ երկու հոգու պատասխանատու են կարող են Պարզ չի, որ Այդ հաշվի հետ հիմա ի՞նչ կապ ունեք։ Ոչ մի կապ չունեմ։ Չեք Բա ինչու է ձեր անունը շրջանառվում։ Տեղյակ չեմ եղել այդ հաշվի մասին եւ այլն։ Բա ինչու է ձեր անվան բացել, եթե դուք տեղյակ Ինչու է ձեր անունը Չէ, սկզբից ասում եմ, որ պայմանավորվածություն ա եղել, որ որպեսզի այդպիսի մի հաշիվ ստեղծել ֆակուլտետի գործունեությունը աջակցելու համար։ Թե երբ է եղել, ինչքան, հետո ես տեղեկություն Հիմա չեք օգտագործում նորից հաշիվը այդ նույն նպատակով, ինչի համար ստեղծվել է։ Ինֆորմացիա ասում եմ չունեմ, աղջիկ ջան։ Իսկ դուք չեք ուզում հեռացնել ձեր անունը այդ հաշվից։ Ինչու եք Եթե չեք օգտագործում, ինչու եք Դե որ հետագայում ձեր Հիմա ես խոսել եմ, ես խոսել եմ ֆակուլտետի դեկանի հետ, որ նրանք հետաքրքրվեն, քանի որ դա նախատեսված է ֆակուլտետի համար, հետամուտ լինեն, եթե կարողանան պարզել։ Շահե Սրբազյան մահացել է, գիտեք։ Հա, վաղուց, 2005 թվին։ Եվ եթե կարողանան այդ ինֆորմացիան ստանան, ընդ որում այնտեղից էլ պարզ կլինի, թե որևէ անգամ, որևէ մի անգամ ես առնչություն ունեցել եմ այդ հաշվի հետ, որևէ գործարք կատարել եմ, թե ոչ։ Այսինքն գումար վերցնել կամ գումար դնել, դա այդ գումարները պիտի Շահե Սրբազանը իր անձնական միջոցներից դնի, որ երկար տարիներ առաջ։